Էկոլոգիայի ախտոտվածություն ոչ առողջ սննդի չարաշահում գելարված առօրյա, թե այնուամենայնիվ գենետիկ ժառանգություն։ Ի վերջո, որն է չարորակ գոյացության առաջացման պատճառն ու քաղցկեղին ընդգրկման շարավղի, ինչ պատկեր է գծագրվում այսօր Հայաստանում։ Առողջապահության ազգային ինստիտուտի հրապարակած վերջին տվյալների համաձայն, Հայաստանում յուրաքանչյուր 54-րդի մոտ հայտնաբերվում է չարորակ նոյագոյացություն։ Ըստ վիճակագրական վերջին տվյալների, հիվանդության ընդհանուր դեպքերը 1 տարում աճել են։ Հայաստանում քաղցկեղի վաղ հայտնաբերման կանխարգելման այդ կուլտուրան դեռ շատ թույլ է զարգացած համեմատ այլ երկրների, արևմտյան երկրների, և դրանով է պայմանավորված, որ արևմտյան երկրներում, զարգացած երկրներում քաղցկեղի բուժման թվերը տարեստարի քիչ-քիչ բարելավում են։ Մեր կենտրոնում հետազոտվում է մեր հանրապետության կանանց կեսից ավելին, և ցավոք սրտի պետք է նշեմ, որ այո, քաղցկեղը ահագին մեծ թիվ է կազմում, և բավականին երիտասարդ մարդիկ հիվանդանում են քաղցկեղով։ Եթե կանանց շրջանում քաղցկեղով հիվանդանում է բնակչության 55%, ապա տղամարդկանց շրջանում այն կազմում է 45%-ը։ Այստեղ ամենատարածված քաղցկեղը դա թոքի քաղցկեղն է, որովհետև այն պատճառով, որ տղամարդկանց մեծ մասը ծխում են և շատ են ծխում, տղամարդկանց մոտ, այսինքն համար մեկ քաղցկեղը թոքի քաղցկեղն է։ Թոքի քաղցկեղի հաջորդում են ստամոքս աղիքային համակարգի չարորակ ուռուցքները, դա կարալի ստամոքսը, կարալի աղիները, կարալի ենթաստամոքսային եղցը։ Նաև շատ տարածված է շագանակագեղձի քաղցկեղը։ Կանանց մոտ պատկերը մի քիչ ուրիշ է։ Առաջին տեղում միշտ եղել և ցավոք մնում է կրծքագեղձի քաղցկեղը, որովհետև այն խոցելի օրգան է, և մենք պետք է հասկանանք վերջի վերջո, որ սա հիվանդություն է, որի դեմ պայքարելու համար մենք չպետք է սպասենք որևէ բժշկի ցուցման, քանի որ հիվանդությունը չունի որևէ ախտանիշ, որևէ ձևով չի արտահայտվում սկզնական փուլերում, դրա համար միայն միջոցը, որ կարող ենք հայտնաբերել հիվանդությունը, դա գործիքային զննությունն է։ Թեև այսօր ախտորոշման մակարդակը էապես բարձրացել է և բժշկական հետազոտությունները կատարվում են միջազգային մեթոդներին համապատասխան, այնուամենայնիվ քաղցկեղի առաջացման պատճառները մնում են անհայտ։ Սնունդից շատ բան է կախված, և եթե մենք օգտագործում ենք ոչ այնքան բնական, մշակված կամ տարբեր արհեստական հավելումներ պարունակող սնունդ, դա բարձրացնում է քաղցկեղի առաջացման ռիսկը։ Ալկոհոլը նույնպես ապացուցված քաղցկեղի նպաստող վնասակար սովորություն է։ Ուսումնասիրության համաձայն քաղցկեղի դեպքերն առավել հաճախադեպ են Լոռու մարզում, ապա միայն Երևանում։ Հիվանդության հայտնաբերման դեպքերն առավել քիչ են Սյունիքի մարզում։ Վարդիթեր Գիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։